անգամ ես անում։ Պարզ, հասարակ բան է, հա։ Տես ինչ պատրաստված յախիդնի բոզի տղա է, պատասխաններ է գտնում։ Ասում է, իմ նկարելուց հետո այդ մարդը միլիոնատեր ի դառել։ Հա, կոսմոսի է ելնում իջնում։ Ասեմ, ոնց։ Յա, բա չես իմացել, ինձնից հետո որ նկարում եմ, հազարավոր մարդիկ են գնում օգնում այդ ընտանիքին։ Խապուղի երեխուն ծծցնեմ, հա, բերնիդ վրա։ Թե այդ ընտանիքները մի մարդ ա գնացել օգնել քեզնից հետո։ Խապուղի երեխուն ծծցնեմ, բոզի տղա։ Ոչ փողոց կա, ոչ գիտես որտեղ ա, որտեղից ա գտնում դրանց։ Ինչ փողոց, ինչ գյուղ, ինչ քաղաք։ Նույնիսկ այս բոզի տղեն, որը տենց խաղ էր դա, խույս տալու քրեական գործից, կարա մեկին փող տա ապացուցի համար, ասի ախպեր, գնա այս ինչ տեղը, այդ մարդուն դու էլ տուր, որ եկուս քննիչները հարցնեն, ասեն, վայ, հա, Տարոնից հետո Տարոն երկուսը եկավ, հա, 40,000 դրամ տվեց։ Հիմա քննիչի գործառույթը։ Քննիչը պիտի ասի Տարոն երկուսի մորը քունեմ։ Ո՞վ ա, ի՞նչ ա աշխատում, որտեղից է գումարը, գողություն էր արել, նա ինչ գործունեություն ա ծավալում, չես կարա Տարոն մորդ քունեմ, չես կարա, ուժեղ տեղ ես ընկել, 20,000 դոլար։ Ամոթը, նամուսը գցել են, շունը չի կերել, կլինես մամա ծծի, 20,000 դոլար, չերես Արամ Մանուկյանի, տարբերակ չունես։ Վախ գղտացրեց, սպրայթներ։ Այ կայֆ ունեմ բլոկ գցելու։ Այ հիմա կայֆ ունեմ բլոկ գցելու։